Ողջ ջունում ենք ֆուտբոլի աշխարհի առաջնության բոլոր մասնակիցներին։ Մենք ապրում ենք Արցախում, եւ ինչպես բոլոր պատանի ֆուտբոլիստները, մենք էլ ենք ուզում դառնալ չեմպիոններ։ Բայց այսօր մեր երազանքն այն է, որ աշխարհին կապող Արցախի միակ ճանապարհը բացվի։ Դիմում ենք ֆուտբոլի աշխարհի առաջնության մասնակիցներին։ Արցախը այսօր շրջափակման մեջ է։ Խնդրում ենք ուշադրություն դարձնել մեր խնդրին։ Արցախում նույնպես ուզում ենք ֆուտբոլ խաղալ, զարգանալ եւ ապրել։